Հաուշի Մարս Նազինյան Դավիթ 14 տարեկան Սովորում է Վերի Կարմիր Աղբյուրի միջնակարգ դպրոցում 9-րդ դասարանում Պատմում է Վեսկե Փողկան հեքիաթը Արցախի բարբառով Սիրում է մասնակցել թատերական միջոցառումների Ձեզ մի նաղլ պատմեմ, ականջ գալեք, տեսեք խոսքը սվիրակինըմ կաչ ոսկանի գյուլի պես, վեսկե թող կան, ողտը աղբերենինում, յուրանք է պսած, բաճատ կյասի, մի նոր տհանքորը եխը բողազնանում, թամս պտի պսակս, հարը թամունքս կան կյասի, Ձեզ ինչ ապսակ է, տղեքը հվացում է, հորըն հետ խոսում մսլհատան, թա ուվեր հիշ թեղակյատոն մի պեմ պիրի, հարը ասումա, մենք կարաչ ենք այդ աղջկան պահենք, տրանա ետը մինը մին պատ, մինը մին չոբ, մին էլ մին արկատ, կամ մի օր իշտ պյանանը հետը պիրում տոն, կուչ ուր աղբերն էլ պյան չի կթենում, հղցղեն մաչին, մինը պանած օցա ինում, մհակ են պտոքնակություն, պիրում սհարումը վերկություն, աղբերքը Մի նոր կուչ ուր աղբերը ես ումա տեսնում, մին խուզղում, մին վեսկե թողկան չանգերավը գծած տանումա, տա ոցը յորանունքթյում խուզղուն են առաջը, խուզղուն էլ ոց են թողկեն, ոց են կշտին վերակթյում, ոցին յորանուն դրանով մեծ-մեծ տուներ են շինում, լավ ապրուստը ստեղծում, սկսըմ մրդվարի ապրելը։ Դրանա ետը, հարը, մարը, մեծ աղբերքը, սկսըմ են տրակլխավը պտպատանելը։ Աստուծանա իրեք խինջոր վերինգի, մինը սող են, �